խորշին չի, խորշին չի։ Դոկտոր Ալեքսանդր Գյորգիչը հիվանդանոցում չի։ Զանգեք թողը։ Զանգել ենք, չի պատասխանում։ Բայց ես վախենում եմ։ Խնդրում եմ Ալեքսանդր Գյորգիչին կանչեք, երի ինքը ինձ խոստացել է, որ ես երեխայիս հետ եմ դուրս գալու հիվանդանոցից։ Ցավոք չենք կարող սպասել, ձեզ ուրիշ բժիշկ կվիրահատի։ Արագ ասեք, թող վիրահատարանը պատրաստեն։ Լավ։ Խնդրում եմ Ալեքսանդր Գյորգիչին կանչեք, երի կանչեք Գյորգիչին։ Խնդրում եմ, ամեն ինչ լավ կլինի։ Հա, բայց ես ուզում եմ երեխայիս գրկած դուրս գամ հիվանդանոցից, վախենում եմ։ Դե կանչեք Գյորգիչին, կանչեք, կանչեք, կանչեք։ Ախինի, ի վախեցի, քանի անգամ ենք միասին ծնունդ ընդունել, քանի ծնունդ, քանի ես թեփ տվել, հիմա հերթը քեզ ասա վախեցար։ Դու էլ գիտես, որ ժամանակ կա, ժամանակից շուտ բռնած ցավերը վկայում են խնդրի մասին։ Ոչ մի խնդիր չկա, դու մտածի երեխու մասին ու վստահի ինձ, գնացինք։ Ձեզանից շատ բան է կախված։ Ես Ալեքսանդր Գյորգիչն եմ ուզում։ Ինքը իմ հրույթունը վարած բժիշկն է, ինքը իմ պատմությունը լավ գիտի։ Մինչև վիրահատությունը սկսի, Գյորգիչը կհասնի։ Կոնե զանգեք, տեղյակ պահեք, խնդրում եմ։ Կզանգեք։ Փոխվել ես տղաս։ Պապա, ամեն անգամ խորացավ եմ ապրում, երբ ինձ գալիս ես տեսակցության։ Տղաս, ախր ոնց կարամ չգամ։ Գիտեմ, որ ինձ շատ ես սիրում, որ սիրտը շատ է ցավում, բայց պարտադիր չի հեչ գալը դա։ Ինչ ես խոսում տղես, կուրուտ էլ էր ուզում գար, բայց չթողեցի, հազիվ համոզեցի, որ չգա։ Չթողես, հանգարց գա։ Հանգիստ էրի, ես գիտեմ դու ոնց ես սոնից դուրս գալիս, երբ ինքը էստեղ է գալիս։ Շատ եմ խնդրում, հերս, դու էլ մի արի, քո ամենայից ավելի ինձ վատ եմ զգում։ Պատահական չէ, ասեցի տղես, որ փոխվել ես։ Ես իրոք զգում եմ, որ զղջում ես արածներիդ համար, իրոք հասկացել ես սխալներդ։ Իմ սխալները շատ թանկ նստեցին ձեր վրա, պապ։ Ոչինչ, Բալես, փորձությունները մարդու համար է, ես էլ կհաղթահարենք, ես էլ կանցնենք։ Շատ բարի ես, պապ։ Լավ լուր ասեմ։ Ասա։ Փաստաբանը ասեց, որ հնարավոր է ժամանակից շուտ դուրս գաս այստեղից։ Ախր պապ, ինչ փաստաբան, իմ պատճառով ընկել եք տենց պարտքերի մեջ, մի հատ էլ գումար եք ծախսում, փաստաբան եք վարձում։ Տղես, դու ինձ ազատության մեջ ես պետք։ Իրականում ինձ համար գնահատականը ոչ մի բան է, ես այն չեմ կարևորում, ու շատ կուզեմ, որ ձեզ համար էլ դա այդպես լինի, որ դուք չսովորեք գնահատականի համար, այլ սովորեք գիտելիքի համար, որ մենք ունենանք լավ գիտումներ, որ ապագայում գիտության մեջ մի քար ավել դնեք։ Դուք պետք է մտածեք, որ ձեզանից յուրաքանչյուրից է կախված մեր վաղվա օրը, որ ձեզանից յուրաքանչյուրը կարող է պտտել մեր պատմության անիվը ճիշտ ուղղությամբ, ու միայն այդ ժամանակ է, որ մենք կունենանք լավ գիտնականներ ու մեծ հաջողություններ կունենանք։ Դուք պետք է սիրեք ձեր մասնագիտությունը, ու ձեր գործը պետք է անեք սիրով, ու նպատակը պետք է միայն մեկը լինի, անել ու ծառայել հայազգի համար։ Երբ դասախոսությունը տեմ լսում, ոգևորությունից կորցնում եմ ինձ։ Շատ ժամանակ չի անցել մեր ուսանող լինելուց, բայց մենք երբևիցե մեզ թույլ չենք տվել այս չափ մտերմիկ լինել դասախոսների հետ։
կամ կարծում եմ դասախոսն է անլուրջ։ Կամ էլ այս սերունդն է շատ սանձարձակ եւ անդաստիարակ, որ նման բաներ են թույլ տալիս։ Մի քիչ կրթեք ուսանողներին, Դանիել Մեծատուրյան։ Ներեցեք ինձ։ Նարեկ։ Յանում սրա հետևից ինչի գնաց։ Ինձ տպավորություն է, որ ժամանակը կանգ առել։ Համբերություն է պետք։ Ես չունեմ այդ համբերությունը։ Այն ժամանակ Մոսկվայում ինձ գում էի ոնց որ տանի, իսկ հիմա խեղդվում եմ։ Ռոպեներն եմ հաշվում, երբ պիտի երեխուն վերցնենք ու հետ գնանք Հայաստան։ Երեխուն վիրահատել են ու ասում են շատ բարի հաջող անցել։ Հա ու մենակ էդ են ասում, ուրիշ ոչ մի բան։ Ասում են սպասեք։ Ինչքան։ Մի օր, մի շաբաթ, մի ամիս, մի դար, ինչքան։ Նատա, ինչքան որ պետք է։ Ես իրա հետ շատ եմ կապվել։ Սիրտս պայթում է, որ քանի օր չեմ տեսել։ Մտածում եմ կարողան ընդհանրապես անիմաստ էր ես վիրահատությունը, իզուր երեխուն տանջեցինք։ Մենք գնացել ենք այդ քայլին, որովհետև շանսեր կար, որ երեխան շատ լավ է լինել։ Հա ու այդ շանսը շատ չնչին է։ Մեր հավատքն ամեց առաստված։ Կնե թողնեի երեխուն մի րոպեով տեսնեի, կարող ասած անհանգիստ չլինեի։ Հանգստացի, հա։ Հանգիստ եղիր, որովհետև երեխան ապահով ձեռքերում է։ Իսկ մի գոցե Ալեքսանդր Գյորգիչին սպասեք։ Ժամանակ չունենք, Սոֆիա։ Պարկում ենք։ Ցի ու թույլ տուր, որ ես աշխատեմ, լավ։ Ալեքսանդր։ Ինչի ոնց էր ծննդկաներին օգնում։ Ինքդ քեզ պետք է օգնես ու թույլ տաս, որ ես ամեն ինչ անեմ։ Նա այդ դժվար է։ Դժվար է, բայց պետք է կուճ գա։ Չեք շարժվում։ Ալեքսանդր Գյորգիչ, մենք ձեզ ոչ մի կերպ չենք կարողանում գտնել։ Գագիկովն անել ասեց Սոֆիային անհապաղ պետք է Կիսարյան անել։ Հիմա որտեղ է Սոֆիան։ Վիրահատարանում։ Սոֆիան կարող չէ ձեզ վստահել։ Պապի վեր կաց, հա՞։
Քո սիրած սուպն եմ պատրաստել։ Պապի, վերկաց, ես քեզ կերակրեմ, վերջին անգամ մի կային եմ, է կերակրել ես։ Չէ, չեմ ուզում։ Այդպես չի լինի, պապի, պիտի ուտես, որ ոտքի կանգնես, առողջանաս, թե չէ իմունիտետդ կնգնի։ Ով, դատարկ բաներ ես դուրս տալիս։ Դու ինձ ստիպում ես, որ ես քեզ քաղաք տեղափոխեմ։ Քաղաք տեղափոխես, որ ինչ լինեմ։ Որ հիվանդանոց պարկես, բուժվես, առողջանաս ու ոտքի կանգնես։ Ես որ գյուղից դուրս եկա, ես չեմ ապրի։ Իմ կյանքն իմ գյուղում է, իմ ծառ ու ծաղկի կողքին։ Որ կարայր այսքան լավը լիներ, ինչ էիր քեզ վատ պահում, ինչ էիր այդքան ներվերս ուտում։ Միկա, քո ընտանիքի անտարբերությունից ես ինձ կորցնում էի։ Երանի են մարդկանց, ում ընտանիքում խնդիրներ չկան։ Ինչի նման ընտանիքներ կան։ Չգիտեմ, ես կարոտ եմ մնացել լավ ընտանիք ունենալու։ Մենք կարանք ստեղծենք նման ընտանիք, եթե ցանկանաս։ Ինչպես տեսնում ես, ես հիմա քեզ ոչ մի բան չեմ պարտադրում։ Ալո։ Բարև, Միկա։ Միկա, ով էր? Կարևոր չի, սխալվել էին։ Սխալվել էին ու դու դրանից հենց բարկացար։ Ինչ ես զանգել։ Միկա, ով է? Միկա, ես գիտեմ, որ դու ինձ չես ուզում լսել, բայց ես քո օգնության կարիքն ունեմ։ Զանգի ուրիշին, ով քեզ պատրաստ է օգնի։ Միկա, խնդրում եմ, օգնիր ինձ, պապիկը լավ չի, իրան պետք է քաղաք տեղափոխել։ Մամա դեր չէ։ Պապիս վատ է օգնի, զանգի թող հերիտեկ է օգնի։ Միկա, ճիշտ չես վարվում։ Անջել գրիլի չխախնում ես։ Ախր սենց ոնց կլինի։ Դուք բանկի վճարումները չեք կատարել և ժամանակը լրանանոց հետո ձեր տունը հանվել է վաճառքի։ Հայրս սրան չի դիմանա, խնդրում եմ։ Մենք հասկանում ենք ձեզ, մտնում ենք ձեր դրության մեջ, բայց սա էլ մեր աշխատանքն է, գիտեք օրական քանի դեպք ենք ունենում։ Բայց մեր նուրիշը, մենք առանց էլ շատ դժվարություններ ենք անցել, ախր ես կարող եմ բաց երկնքի տակ ապրել, բայց հայրս, այդ մարդը հազար հիվանդություն ունի, ինքը կռիվատվել ես հողը պահելու համար, դուք հասկանում եք։ Ինչ է եղել։ Ոչ մի բան, պապ, դուրս կանք կասեմ։ Ով քերեք։ ԹՀԿ ծառայության աշխատակից Ներսես Սամսոնյան, ինքն էլ բանկի աշխատակից է։ Ինչ է կանում ստեղ։ Արկադիր Մարմինը արգրավում է ձեր տունը։ Իսկ էն աղջիկն ով է, իրան նշանացն է։ Խոստացել էի չէ, որ կարող եմ, խոստումս կատարեցի։
Գիտես հիմա ուր ենք գնալու։ Սպասի։ Ինձ հիշում էիր ինչ ես խոսք տվել։ Հա, որ 10 եմ ստանալու։ Լավ, դե երեխուն մի ճանշի։ Բայց ես արդեն 10-ը ստացել եմ։ Դե ուրեմն ընտիր։ Դե եթե ընտիր, քեզ լավ տեղ տանում։ Իսկ լին գիրուհիներս եկան։ Ուհ։ Լուիզա, Նազենի, եկեք։ Ես քեզ վստահում եմ։ Մնում է ինքս ինձ վստահեմ։ Միտքը, որ իմ երեխուն եմ օգնելու լույս աշխարհ գալ ինձ, ինձ գցում է խոճապի մեջ։ Դոկտոր, դոկտոր։ Չեմ մտածել ինչ են զգում վիրահատական սեղանին պառկած հղիները։ Հիմա էլ չեմ մտածում, արդեն զգում եմ, որովհետև սա միայն սկալ է պետք և ոչ մի բառով ասելու նկարագրել։ Դուք գնացիք առանց ձեռքիս գրկելու, առանց դրան տեսնելու ու ճանաչելու, բայց նա ձեզ կճանաչի, ձեր մասին ողջ ճշմարտությունը կիմանա, միայն թե ձեզ գրկելու փոխարեն ստիպված է լինելու ձեր սարը շիրմաքարերին հարվել։ Նարե։ Նարե, հա Նարե, ի՞նչ Նարե, գնա քո դատարկա գլուխ Մելանիի մոտ։ Ես քո համար լակոտ չեմ, Նարե։ Հա, դու հասուն, շատ լուրջ տղամարդ ես, չէ՞, ում շուրջ պտտվում է Մելանիի նման թիթեռնիկի թևերով աղջիկներ։ Խանդում ես։ Չէ, մի չէ, խանդում եմ, ինչ էլ կարծիք ունես քո մասին։ Բայց դեպքում ինչի համար ես ագրեսիվությունդ։ Սա ագրեսիվություն չի, սա քո անլուրջ վերաբերմունքի արդյունքն է։ Ես եմ անլուրջ։ Հեչ չէ ասի, որ լուրջ տղամարդ ես։ Քեզ հաճելի է երևի երիտասարդ աղջիկները, որ քո շուրջ պտտվեն, ճողճող խոսքեր ասեն։ Հիմա էլ կասես, որ չես խանդում։ Լավ, թող քո ասածով լինի, խանդում եմ, բայց դեպքում ինչ բացատրություն կտաս։ Ուրեմն սիրում ես ինձ։ Ես չեմ կարող անլուրջ մարդու սիրել։ Նարե, ճիշտ է, ես քեզ սիրում եմ ու հանդորժում եմ, բայց դու մի առիթավորվի, ես անլուրջ չեմ։
գիտես, նորմալ մարդը ու հասուն տղամարդը թույլ չի տա, որ Մելանին նման թեթև սոլիկը իր շուրջը պտտվի։ Նարեմ, Մելանին երեսառած երեխա է։ Հա, ճիշտ ես, շատ միամիտ երեխա է։ Մելանին իմ ուսանողուին է։ Ես չեմ կարող նրան կոպտել կամ էլ ցույց տալ, որ նրա վերաբերմունքը իմ հանդեպ այն չի։ Հա, արդեն հասկանում եմ։ Օրվա ընթացքում տարբեր ժամերի քո շուրջ պտտվում են այդպես Մելանիի նման երիտասարդ աղջիկներ։ Ու երևի հենց դա է պատճառը, որ մենք արդեն հաճախակի չենք հանդիպում, չէ՞։ Որոշել եմ քեզ հանգիստ տամ ոչ թե իմ զբաղվածության պատճառով, այլ որ տատիկդ մեր հարաբերությունները լարվածության մեջ չպահի։ Երևի տատիկս ճիշտ էր։ Մենք չպետք է ընդհանրապես հանդիպենք։ Նարե։ Նարե։ Ոչ տատիկդ։ Ոչ էլ մեկ ուրիշը չի կարող խոչընդոտ հանդիսանալ մեր հարաբերություններին։ Ես ճիշտ եմ ներկայացումը քչացրել եմ քո կյանքում, բայց այդ չի նշանակում, որ ես կհեռանամ քո կյանքից կամ էլ կթողնեմ, որ դու հեռանաս։ Իսկ Մելանին ինչ է մտածում այդ ամենի մասին։ Ինչ Մելանի, Մելանի չկա։ Գյորգիչ, ինչ ա պատահել։ Ես ինձ լավ չեմ զգում, առանց ինչ շարունակեք։ Բայց սա ձեզ համար… Սա ինձ համար սովորական իրադարձություն չի։ Ես կնոջս սու երեխուս կորցնելուց հետո դեռ պատրաստ չէի։ Շարունակեք առանց ինձ։ Ուզում արձագանքել։ Բժիշկ։ Ասում եմ ձեզ, մայրիկ։ Չէ, ես պետք է ձեզ լսեմ, ինձ անգել կանչել եք հիվանդանոց, ես չգիտեմ որտեղ է Սոֆիաս, խնդրում եմ, ես ձեզ պետք է հասնեմ, չէ, դուք եք նրա հղիությունը, հետևում հղիությանը, որտեղ է նա, մի բան ասեք։ Կներեք, ես ինձ լավ չեմ զգում, չեմ գիտակցում, թե ինչ է կատարվում շուրջս։ Ես ձեզ հասկանում եմ, ես ձեզ չեմ խանգարի, բժիշկ, ուղղակի ուզում եմ իմանալ ինչպես է հարսս և թորնիկ, ինչ վիճակում են նրանք։ Սոֆիային հիմա կեսարյան հատում են անում։ Կեսարյան։ Բայց այդ դեպքում ինչու դուք չեք վիրահատում, չէ՞ որ իմ հարսը միայն ձեզ է վստահում իր և իր երեխայի կյանքը։ Իմ կոլեգան է կեսարյան հատում անում։ Միանանք, ստացեք, Սոֆիան վստահելի ձեռքերում է։ Չէ, բժիշկ, ամեն դեպքում խնդրում եմ, դուք եղեք իմ հարսի կողքին, շատ եմ խնդրում, շատ եմ խնդրում։ Լավ, ես հիմա կմիանամ իրենց։ Այ քեզ բան, բայց սպասում եք իմ ասելուն կամ խնդրելուն։ Զարմանալի մարդիկ են այս բժիշկները։ Ես ապրեցի, ոտքի կանգնեցի, ուրիշ կյանք ստանձնեցի, երդվել էի Հայաստան ոտք չդնել, բայց դրեցի, երդվել էի անցյալ չվերադառնալ, բայց անցյալից պոկ գալ չկարողացա։ Իսկ այսօր քայլում եմ անցյալիս հետքերով և փորձում եմ ներկաս և ապագաս ներդաշնակ դարձնել։ Ներդաշնակությունը հրաշալի բան է, ես կասեի լավ բան է։ Հոգու և մռմի, ներդաշնակություն, խոսքի և մտքի, ներկայի և անցյալի, գիտեք, ամենուր կարելի է փնտրել ներդաշնակություն։ Համաձայն եմ, բայց հավոք միշտ չի, որ տրվում է մարդուն ներդաշնակություն։ Ներդաշնակությունը ըստ իս պահանջում է ամենօրյա լուրջ և քրտնաջան աշխատանք։ Յուրաքանչյուր մարդ ինքն է գտնում իր ներդաշնակությունը։
Միգուցե այս պահին փորձեն գտնել մեր ներդաշնակությունը։ Գիտեք, ամեն մարդ ինքն է գտնում իր ներդաշնակությունը։ Ողջույն։ Ողջույն։ Ուհեն, դուք ես քո տնկած ծառերի տակ լավ կզգաս։ Էստեղ էլ ես սարքել, հա, աղջիկ ջան։ Այդքան փնթփնթացիր, բայց այն է լավ է ստացվել է։ Լավ կլիներ, որ մեռնելուց հետո ինձ ես ծառերից, իմ տնկած ծառերից մեկի տակ թաղեիք։ Ոնց չեմ սիրում, որ տենց բաներ ես խոսում, պապի։ Մի օր բոլորս էլ մեռնելու ենք, թո ոչ ոք գլուխը չգովա, որ հավերժա մնալու։ Մեկա, ես չեմ սիրում, որ մահնենք քննարկում։ Ինչ ա լինելու քո վերջը, աղջիկս։ Ինչ գուտես, ինչ պատրաստեմ։ Ծրում ես, հա։ Բայց ես մտածում եմ, ինչ անեմ, որ դու անտերան տիրական չմնաս, երբ որ ես չեմ լինի արդեն։ Փաստորեն այդքան էլ մեկ չեմ քեզ համար։ Գիտես, հաճելի է, որ գիտակցում եմ, որ ինչ-որ մեկին պետք եմ, անհանգստանում է իմ համար։ Դու իմ դարդն ես, հո պատի տակից դուր չես եկեր, Այբալա ջան։ Հիմա առավ էլ ևս, հիմա դու ինձ շատ պետք ես, պապիկ։ Դու ես չէ ասում, հո ինձ անտեր անտիրական չես թողելու։ Պապ, խնդրում եմ, այդքան մի մտածի, դու առողջություն չունես։ Ալսախր, մեր միակ տունը մեր ձեռքից առա։ Են միակ անկյունը, որ կարող է թողնել քեզ ու եղբորդ։ Էլի մեզ ստվել, հանուն մեզ չխնայեցիր, չափ սուսացիր, ոչինչ։ Տունը կորցրեցիր, հայրական տունըդ կորցրեցիր, պամ։ Միշտ իմացի եմ, դու մեր համար աշխարհի ամենալավ հայրն ես։ Իմ աղջիկս, փորձում ես ինձ հանգստացնես, բայց ես չեմ կարողանում պատկերացնել, թե ինչ ենք անելու, որտեղ ենք ապրելու։ Մի բան կանենք, հաստատ անօթևան չենք մնա, ոչ առաջինն ենք, ոչ էլ վերջինն ենք, որ տուն ենք կորցնում։ Բալես, իմ ուժեղ աղջիկ, ինձ հանգստացնում ես, իսկ քո սրտից արուն է գնում։ Պապ, դու առողջ ես, տես ասեցիր, որ փաստաբանը ասել է, որ կարող է շուտով Արտուրին էլ ազատեն, այսպես որ մտածում ենք լիքը առիթներ ունենք ուրախանալու, կարևորը առողջությունն է ու իրար ունենալը։ Մենակ խնդրում եմ, դու թևաթափ մի եղիլով, որովհետև ես դրան արդեն հաստատ չեմ դիմանա։ Ինչ էի անելու ես առանց քեզ, Բալես։ Նարեկից հետո ես ապրեցի, որովհետև դու կաս, պապ։ Խնդրում եմ, նենց մի արա, որ ապրելու հույսը կորցնեմ։ Առհասարակ կանանցից հրավերներ չեմ ընդունում, բայց ցանկությունս մեծ էր ձեզ նորից տեսնելու։ Առհասարակ ես տղամարդկանց հրավեր չեմ անում, բայց թեկուզ ամիսներ անց անպայման պետք է հանդիպեի ձեզ, որպեսզի շնորհակալությունս հայտնեի։ Զգացված եմ, նստենք։ Նստենք։ Գիտեք, մենք հիշում ենք դիմացինին, երբ կարևոր ասելիք ենք ունենում։ Մենք կարող ենք պարզապես հիշել մարդկանց։ Համաձայն եմ, ենթագիտակցությունը հետաքրքիր բան է, բայց մենք դիմացինին հիշում ենք այն ժամանակ, երբ նա պետք է մեզ, պետք է նա կամ նրա հնարավորությունները։ Հարգելի Լոլա, կարծում եք,
Իսկ ես կարծում եմ կարելի է մարդուն ընդամենը հանդիպել ուղղակի աչքերի մեջ, աչքերի մեջ նայելու համար։ Իսկ ինչ կտա մեզ իրար աչքերի մեջ նայելը։ Գուցե ավելին։ Այ հիմա նայում եմ ձեզ, և դեժավյու է։ Չգիտես ինչի նայելով ձեզ միշտ գնում եմ անցյալ։ Խորհուրդ ձեզ, երբեք մի նայեք անցյալին, ավելի լավ է նայել ապագային, որովհետև անցյալը միշտ ինչ-որ մութ անկյուն է պատնակում իր մեջ։ Հատկապես կանանց համար։ Կանանց։ Դինը այնպիսի մի գիրք է, որ ինչքան էլ կարդաս, միևնույնը նորից ուզում ես վերընթերցել։ Եվ ամեն անգամ վերընթերցելիս նոր բացահայտում էր անում։ Հնարավոր է, որ կնոջ անցյալը նաև մի մութ անտառ լինի լցված գաղտնիքներով։ Ամեն դեպքում յուրաքանչյուրիս անցյալը դիմացինի համար մի մութ անկյուն է։ Դետեկտիվ, որտեղ կարող են լինել մարդասպաններ, դավաճաններ, դատավոր, դատավոր, ով կարող է արդարդատել կամ անհիմն։ Կյանքը հեքիաթ է հիմարի պատմած, իսկ դուք Լոլա իմաստուն գինեք։ Շնորհակալ եմ, գեներալ։ Ինձ կպատմեք պատերազմի մասին։ Դոկտոր, ինչ խնդիր կա այնտեղ։ Չեմ կարող ասել, ուղղակի չկարողացա, երևի հոգեբանական պահ։ Ուզում եք դուք այստեղ մնաք, ես գնամ այնտեղ շարունակեմ։ Ճիշտ կլինի, դուք այստեղ շարունակեք։ Լավ։ Չոր։ Ես մենակ չմնամ։ Ցույց տվեք, ուզում եմ տեսնել Ալեքսանդր Գյորգիեվիչ։ Հիմա երեխային մշակեն, կարճ ժամանակով կտեսնես, բայց հետո պետք է բարձրացնեն մանկական բաժնը։ Ինչ է եղել։ Ոչ մի բան, ուղղակի կարգն է այդպես, պետք է բարձրացնեն երեխային հետազոտել։ Շնորհություն կա։ Պարտադիր էր, որ այս տղային էլ հետդ բերեիր։ Տատիկ, դուք ինձ շուշուտ տեսեք, որ համակերպեք։ Սովորեք էլի ինձ։ Տատ ջան, երկար ժամանակա, որ մաման վիրահատարան։ Ես ոչինչ չգիտեմ, Նարե ջան, ինչքան ժամանակ է այստեղ կանգնացել, բայց ոչ մի լուր չունեմ։ Իսկ սուրճ, ջուր։ Շնորհակալ եմ, տղա, շնորհակալ եմ, ոչ։ Աչքներ դլույս, ձեր բալիկը ծամեց։ Ոյ Քրիստոս, մեր տունն ուրախությամբ լցվեց, Նարե ջան։ Ես հիմա պատկերացնում եմ։ Պատկերացնում եմ մաման ինչքան ոգևորված ու հուզված է։ Անգամ ես հատակի վրա ոտքերս չեմ զգում։